încerce să o Դե կին Անդրեասը, եսկ վերցրեք, տեսեք տեխնիկական բնութարգրով ինչ գնանոցա տված ու սա ինչ արժի մեր շուկայում։ Նախորդ տարի Նիկոլ Փաշինյանը մարզերում ծանոթացել է պետության ֆինանսավորմամբ իրականացվող ծրագրերի, բայց դրություններ չի նկատել։ Ինչպես կորակեք տարեսկզբին կատարած այցերի ընթացքում կախիչի, ցնցուղի ու այլ մանրուքների վերաբերյալ քննադատություն ու դրան հետևած պաշտոնակությունները։ Կան և դավադրության տեսություններ, կարելի է ուղղակի ասել, որ այն ժամանակ ավելի լավ տեղեր էր գնացել, որ այդպիսի բաներ չկային, հիմա ավելի վատ տեղեր է գնացել, մի խոսքով դա շատ, այսպես ասած, բազմաթիվ գործոններից կախված ֆունկցիա է, թե ինչու է մի դեպքում շատ լավ լինում, մյուս դեպքում շատ վատ։ Կասեի երկու, ուրեմն, կան պատճառներ, մեկը, որը ավելի շատ հավանական է, դա հենց կոռուպցիոնն է, այսինքն ուղղակի ես, այսպես կասեի, դեռ խորհրդային ժամանակներից գիտենք ինչպես էին, ինչպես ասած, օբյեկտ հանձնում։ Եվ դժբախտություն նաև, որ 30 տարուց ավել է խորհրդային Հայաստանը չկա, բայց դա չկա միայն քաղաքական տնտեսական առումով, բայց մեր ուղեղներում դեռ խորհրդային Հայաստանն է։ Երկրորդը գնումների մասին օրենքը, եթե նայեք, հիմնական ցածր գինն է հաղթում։ Դա էլ կարող է լինել պատճառ, չնայած ինձ թվում է ավելի հավանական պատճառը առաջինն է։ Որքանով է տեղին երկրի ղեկավարի կողմից նման մանրուք խնդիրների գույքագրումը։ Ըստ ձեզ, ինչու տեղում հանձնարարականներ չտրվեցին վերահսկողական գործառույթներ ունեցող մարմիններին կամ իրավապահներին, փոխարեն նախարարին հանձնարարվեց պարզել ցնցուղի արժեքը։ Այստեղ նաև շողի էլեմենտներ և բնականաբար շու քաղաքական գործիչը պետք է մանավանդ մեր տիպի երկրներում ցույց տալ, որ ինքը արդարության համար է պայքարում, և այլն, և այլն, հայտնի այդ խոսքը կա չէ, երբ որ ովքեր են անում հեղափոխություններ և ովքեր են օգտվում հեղափոխությունից, որ ինքը մաքուր է, իսկ շրջապատը մաքուր չի, առիթից օգտվում է, և այլն։ Եվ սա բավականին ուժեղ, այսպես ասած, աջակցություն է գտնում բնակչության շրջանում, և երևի նա հենց դրանից ձգտում է, հիմա կան խոսակցություններ, որ պատրաստում են արտահայտ ընտրությունների և այլն, բայց իմ կարծիքով դա նորմալ երևույթ է, այսպես ասած, դեռևս կայացման փուլում գտնվող ժողովրդավարություններում, երբ որ պետք է այդպես ցույց տալ, որ կա բարի թագավոր, որը ուզում է ամեն ինչ լավ լինի, և կան վատ ծառաներ, վատ վեզիրներ և նման այլ ավելի ցածր կարգավիճակով մարդիկ, որոնք անընդհատ մտածելով իրենց շահի մասին, ինչ դա ինչ է նշանակում, արդեն կոռուպցիան է, և այդ հարցերով են զբաղվում, և վերջերս սա տրամաբանական շարունակություններ այն կառավարության իստերից մեկի ժամանակ, որ ինքը հայտարարեց, որ աջուձախ նորից կաշարք են վերցնում, և այլն, այսինքն սա այդ իմիջը ուժեղացնելու նպատակ ունի, թե ինչու, դա արդեն այլ հարց է։ Կապիտալ շինարարության ոլորտում մրցույթներում հաղթում է ցածր գնային առաջարկ ներկայացնողը, որքանով է հնարավոր էժան, բայց որակյալ շինարարություն իրականացնել։ Էժան որակյալ շինարարությունը կարելի ասել համարյա, այսպես ասենք, 10-ից մի դեպքում է լինում, բայց կան ձևեր դա շրջանցելու, ասենք, ոչ միայն գրել էժան, այլև ընթացքում
ասել, որ ինչ-որ բաներ փոխվել է եւ այլն, եւ հետո գինը բարձանա, այնպես որ դա էլ հնարավոր է։ Խնդիրը ավելի այստեղ համակարգային է, երբ որ դուք մենակ փորձում եք գինը դնել որպես չափանիշ, դուք միշտ կունենաք այս խնդիրը, եւ իսկապես դժվար է ասել, իհարկե մեկ այլ խնդիր էլ կա, հնարավոր է, որ էժան լինի, բայց անվորակ կատարումը, այսինքն նույն բանվորը ուղղակի դլխառադանի, կոպիտ ասած, ժողովրդական խոսքով ասած, դլխառադանի, եւ լավ, այսինքն ես հիշում եմ, ինչ որ ծորակներն են շարժվում, եւ դրանք շարժվում էին, հիմա տեղ էժանի հարց չի արդեն, դա ուղղակի նաով պետք էր այդ ծորակը դներ, նա պետք էր նորմալ դներ, ինչի նորմալ չի դրել, այլ հարց է։ Մրցույթներում հաղթած ընկերությունների աշխատանքների տեխնիկական հսկողությունն իրականացնում են այլ ընկերություններ։ Մինչև այժմ բոլոր աշխատանքներն անթերի են եղել, թե վերահսկողը աչք է փակել խնդիրների վրա։ Վերահսկողը հաստատ աչք է փակել, դրանում ես կասկած չունեմ, որտեվ չէր կարող պատահել, որ վերահսկողի գնալուց հետո վիճակը այդպես վատանար, այսինքն սա ավելի շուտ հենց վերահսկողի նաև բաց թողումն է, եւ այստեղ հենց նույնպես կոռուպցիոն ռիսկերն են հայտ գալիս, ինչպես են հանձնվում անում եւ այլն, նաեւ այդ դպրոցների, մարզպետարանների ղեկավարությունը։ Անցած տարի Transparency International-ը հրապարակեց կոռուպցիայի ընկալման 2022 թվականի համաթիվը, ըստ այդմ Հայաստանը թույլատրել է դիրքերը, կորցնելով 3 միավոր։ Որն է պատճառը։ Դա հիմնականում բիզնես պետություն հարաբերություններն են, ավելի ուրեմն սկսում է հաճախակիանալ նույն շորթումները բիզնեսներից եւ այլն, այս խնդիրներն են։ Երկրորդը դա, երբ որ ֆինանսաօլիգարխիկ խմբերը կամ ինչպես առաջ ասում էին խոշոր բուրժուազիան, ինքը սկսում է թելադրել երկրի քաղաքականությունը, այսինքն այդ երևույթը նորից սկսում է գլուխ բարձրացնել, դա կար մինչև Թավշյաոչ բռնին, ու հիմա իհարկե այդ մասշտաբները չէ, բայց նորից այդ խնդիրը սկսում է հայտ գալ։ Հայաստանում օրինակ դա պրոբլեմ է, որ նույն այդ համաթիվը տարբեր ուսումնասիրություններ ցույց են տալիս, որ համաթիվը պետք է 50-ից բարձր լինի, ու 0-ից 100 սանդղակն է, 50-ից բարձր լինի, որ արդեն հնարավոր լինի ավելի մեծ հավանականությամբ ասել, որ կոռուպցիան մեծ պրոբլեմ չի տվյալ երկրի զարգացման համար։ Մեր մոտ 46 է, այսինքն դեռ խնդիր է, եւ տեսնենք ոնց կլինի, նույնիսկ այն ժամանակ, որ շատ լավ էր 18-19-ին, ասել էր 49-ը, հետո իջավ 46, այնպես որ դեռ անելիքներ կան։